Արցախի հանրապետության բնակարանային հարցերի կոմիտեն օպերատիվ շտաբի հանարարությամբ կտրոնային համակարգի ներդրման համար մշակում է համակարգի ներդրման մեխանիզմները։ Ձրագիրը հնարավորություն կտա առավելագույնս համաչափ բաշխել արկա ապրանքները, նաև խոսափել հերթերից։ Սկզնական շրջանում այն նախատեսում է կիրառել առաջնային նշանակության մի քանի ապրանքատեսակների համար։ Ապրանքատեսակների ցանկը արդեն հստակ է. մակարոնեղեն, բրինց, հնդկաձավար, շաքարավազ եւ ձեթ կատրոնները երկու տեսակի են լինելու ಝետը ուրեմն 1 լիտրանոց մեկ կատրոնը լինելու մեկ շնչի համար անկախ տարիքից 1.5 համար 1 լիտր մնացած 4 պրանքատեսակին շնչի համարելին նախատեսված է 1 կիլոգրամ, բայց տրամադրվելու է քաղաքացիներին 5 կիլոգրամներով, այսինքան 1 անգամ քաղաքացի կաղաք մոտիկանալով կտրոնը ստանա 2 կտրոն ու կտրոնի վրա հստակ ամսաթիվը լինելու նշած, ասենք առաջի 5 կիլոն կարող է օգտագործել ամսի 20-ից հունվարի 20-ից մինչև փետրվարի 5-ը երկրորդ կտրոնով, ապա թե փետրվարի 6-ից մինչև փետրվարի 20-ը, որเปզի այդ արդեն պապաշար միանգամից քաղաքացիները խանութների ձեռք չբերն, այսինքն կես կիլո, կես կիլո մեկ շնչի հաշվով։ Արաջկաուրերի ընդհացքում կտրոնային համակարգի անցնելու համար իրականացվում են տեխնիկական աշխատանքներ։ Տեսակապի միջոցով բնակարանային հարցերի կոմիտեի նախագահ Արմեն Մանգասարյանը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի ու շրջվարչակազմերի ղեկավարների հետ քնարկել է ծրագրի ներդերման հետ կապված գազագեփչական աշխատանքները, որոնք պետք է իրականացվեն այսորվանից։ Առաջին հերթին պետք է ցուցակագրվեն համայնքերում փաստացի բնակبوգները, նրանց ցանկը էլեկտրոնային տարբերակով տրամադրվելու է վարչակազմերին, հետո տեղեկատվական ամողջացվելու է բնակարանային հարցերի կոմիտեյում։ Համայնքներից հավաքագրված տեղեկությունները կմոտ քաղրենք այդ ծրագիր, որից հետո Ստեփանակերտում եւ շրջենտրոններում կբացվեն հատուկ կետեր։ Ստեփանակերտում կլինի շուրջ 20 կետ հստակティブ կհայտարենք շրջան շրջենտրոններում երկուական և քաղաքացիները իրենց ազնագրերով, ոչ բոլորը, այսինքն ընտանիքի մեկ անդամը կարող է ընտանիքի մյուս անդամների ազնագրեր, ազնագրերով, այլ ոչ պատճեններով։ Այսինքն դրանով կփաստենք, որ քաղաքացին այստեղ է, որովհետև առանց ազնագիր հիմա Արցախից դուրս գալը, գիտեք, հնարավոր չէ։ այդ, այդ ազնագրերով կմոտիկանա спасартман կետեր, կտրամադրի օպերատորին ազնագիրը, օպերատորը մուտք կգործի ծրագիր, եթե այդ անձը արդեն շրջաններում մուտք գործած լինի, ցրագիրը չի թողի դրկնակի օգտվելը։ Ստացականից հետո քաղաքացին կստանա նաև կտրոնները։ Նշված ապրանքատեսակները բնակիչները կարող են գնել ցանկացած խանութից բացառապես կտրոնով։ Կտրոնային համակարգից օգտվելու իրավունք կունենան նաև օտարերկրյա քաղաքացիները, նրանց սпасարկումը կիրականացվի բնակարանային հարցերի կոմիտեյում։ Անզնագերի հետ կապված քննահարույց հարցերի դեպքում եւս կարող են դիմել նույն կառույցին անկախ նրանից թե քաղաքացին հաշվառված է ասենք Հայաստանի Հանրապետությունն թե Արցախում եթե փաստացի ֆիզիկապես գտնում է Արցախի հանրապետքում նա իհարկե կստանա այդ կտրոնը որովհետև ցտեղ հիմքում ոչ թե հաշվառումն է այլ քաղաքացու փաստացի բնակությունը ասենք կարող է Արցախի հաշվառում ունեցող է, այս բահին ֆիզիկապես Հայաստանում է գտնում նա չի կարող օգտվել որովհետև պետք է ազնագրով մոտիկանա կամ իր անձնագիրը այլ մարդ մոտի բերի եւ ստանա այդ կտրոնները։ Օտար երկրյա քաղաքացիները անշուշտ կարող են դեպոզիտով։ Կտրոնների տրամադրումը կսկսվի հունվարի 17-18-ից, իսկ հունվարի 20-ից կտրոներով առևտուրը։ Մեր բնակիչները կարող են այս 5 ապրանքատեսակը ձեռք բերել ցանկացած խանութից մեկ ամսվա համար։ Գոհարոստամյան Արտավազ Գրիգորյան, օր լրատվական։